Քաղաքական հայցազրույց չեմ տալիս, կա կրթական արձ։ Փոխվել է իրավիճակը, ինչ կարող ենք ասել։ Չորրորդ անգամ եմ ասում, կա կրթական արձ։ Բայց հարցը հետևյալը խնդրում է։ Այսօր ու՞մ եք հարցրել գիրք նվիրել։ Այսօր գիրք ստացել եմ, Facebook-ի օգտատերերից տասնյակ առաջարկություններ եմ ստացել գիրք ստանալու։ Պլանավորում եմ երեկոյան մի կես ժամով բոլորին սուրճի հրավիրել, գրքերը ստանալ, իմ անձանները բաժանել իրենց, սրճել, խոսել, բայց 6-ից հետո որպես կանխատեսում եք Բարգավաճ Հայաստանից նման այսքանը, ինչ ասեք, ուրիշ գիրք նվիրել, այսօր 3 գիրք ստացա հենց առավոտ կանուխ, մեկը արտարադրության նախարարն է նվիրել, մշակույթի նախարարը եւ արչակը։ Պարոն նախարար, այդ դիվիզիոնը ավարտվեց։ Պարոն նախարար, դուք սպասում եք քաղաքական արձ։ Բարգավաճ Հայաստանից նման քայլ սպասում եք։ Ժողովուրդ որ լեզվով ասեմ, որ ավելի ըմբռնելի։ Ստիպված եք պատասխանել, պարոն նախարար։ Չեմ պատասխանում։ Տիկնապարների նուրը։ Ես ձեր նման պահապաններ ունեմ։ Ես իմ մասին, ես սովոր եմ իմ մասին լսել նորություններ ձեզանից։